դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեր հետ հեռավար զրույցի։ Դեպքերը Հայաստանում բավականին արագ են զարգանում եւ ոչ միայն Հայաստանում։ Այսօր գաղառավոտից երասխի հատվածում հակառակորդը շտամին անկանոն կրակոցներ է արձակում հայկական զինված ուժերի ուղղությամբ։ 2 օր առաջ նաեւ կրակոցներ էր արձակել նույն հատվածից, ինչի արդյունքում հայկական զինված ուժերը ունեն 2 զոհ, Իշխանասարի հատվածից ունենք 2 անհետ կորած, Ալիևի վերջին հայտարարությունները եւ այս ամենին զուգահեռ նաեւ 3 հեռուստամեկնաբան Նայիրի Հոխիկյանը թերևս ասեց այն ամենի մասին փաստերով, ինչի մասին մենք վաղուց գիտեինք, բայց եւ կարծես այսպես անտարբեր էինք ասնում, չնայած նրան, որ դրանք իրապես սարսափելի իրողություններ են։ Մասնավորապես դեռ 2019 թվականին որոշված է եղել, որ առաջիկայում պատերազմ է լինելու, ինչի արդյունքում հանձնվելու են Արցախի մի մեծ հատվածներ, որի եւ պատերազմը կատարելու է միայն այն ժամանակ, երբ Շուշին կընկնի, ինչը եւ մենք տեսանք։ Ըստ էության այս ամենը պայմանավորվածությունը եղել է միայն ամսաթվի հարց է եղել եւ այդ ամսաթիվը դրվեց, ինչպես պարոն Հոխիկյանն էր իր խոսքում ասում, վստահ եմ դուք ծանոթ եք եւ եթե չեմ սխալվում, այսօր անգամ այդպես խոսք եք պատրաստել եւ եթե չեք հրապարակել կամ գուցե առաջիկայում հրապարակել եք, բայց հիմա կխնդրեմ նաեւ մեծ այդ զրույցում ներկայացնեք ձեր դիտարկումները։ Բարի օր, Սիրելի Մարիամ, արդեն ցանցում ներկայացվել է, եթե չեմ սխալվում, իմ ելույթը, բայց ձեզ հետ զրուցելիս ես կտամ լրացուցիչ տեղեկություններ, որը իմ ելույթում չեմ ներառել։ Այն ինչ որ երիտասարդ լրագրող Նայիրի Հոխիկյանը ներկայացրել է, ես ուզ ասեմ, որ 2000, եթե չեմ սխալվում, 13-14 թվականներին արդեն նախատեսված էր, երևի հիմա պիտի շատերին զարմացնեմ, բայց նաև կարող են հիշել այդ ժամանակահատվածում, տարեթիվը արդեն մոռացել եմ, իմ ելույթները, որոնք հրապարակեցին հայկական մամուլում եւ ռեգնումը, որտեղ ես ներկայացրեցի Եվրոպական միություն Թուրքիա գիտաժողովի ժամանակ, որը Զալցբուրգում անցկացվեց, բացառիկ բարձր մակարդակի իմ մասնակցության մասին։ Մեկ հայ էր հրավիրված եւ մեկ հրյա հայտարարվեց այնտեղ եւ Էրդողանի արդյոք հանդիսացող ծրատ Կիլիկիօղլին նեղ շրջանակներում զրուցելիս ինձ ասեց, որ խնդրում եմ, եթե կարող եք Սփյուռքին հեռու պահել այն գործողություններից, որը դուք անում եք եւ պատրաստում եք անելու, կա հստակ պայմանավորություն Օբամայի ներկայությամբ Էրդողան, Ալիև, Սերժ Սարգսյան, որ 3+2+2 ձևաչափով տարածքները պետք է տրվեն ու ամենայն հավանականությամբ մի ձևական պատերազմ կլինի օգոստոս ամսին, մի 500-1000 հոգի մարդ կզոհվի պատերազմի ժամանակ եւ հարցը վերջապես կլուծվի։ Սակայն խոսքը Արցախի մասին չէր, այլ հարակից տարածքների։ Գիտեք, որ Մադրիդյան սկզբունքներ եւ դրան հաջորդող բոլոր սկզբունքներում, բոլոր փաստաթղթերում Կազան, Վիեննա, Սերժ Սարգսյանը դրել էր վերադարձվող տարածքների դիմաց մի հստակ պայման, որ Արցախի անկախությունը պետք է զուգահեռաբար հնչի։ Սա այն բանաձևն էր, որը Ռոբերտ Քոչարյան, Վարդան Օսկանյան զույգի ժամանակ հասցվել էր սկսած Քյուվեստից Մինսկի խմբի անդամների միջոցով միջազգային հանրությանը։ Այսինքն, այն, որ Սերժ Սարգսյանը պատրաստվում էր վերադարձնել տարածքները Արցախի շուրջ, սակայն Արցախի անկախության դիմաց, սա ինքը բազմիցս հայտարարում էր եւ արժանանում էր մեր չափազանց բուրըն վերաբերմունքին հայհոյախաղան եւ մենք ոչ մի թիզ հոգ թշնամուն հեզի կողմնակիցներն էինք։ Մենք երբ որ ասում էինք ոչ մի թիզ հոգ թշնամուն, շատ լավ հասկանում էինք, որ ինչ որ բաներ հնարավոր է Հայաստանի իշխանությունը վերադարձնի, սակայն նվազագույնը թող դա լինի։ Մեր մոտեցումը դա էր։ Արցախի անկախություն պլյուս առավելագույնս տարածքների պահպանում, մինիմում տարածքների փոխանակում։
Շահումյան, Գետաշեն մնացել է Թշնամու մոտ, Արցվաշեն, խնդրեմ դրա դիմաց անենք փոխանակումներ։ Սա ոչ միտից հող Թշնամուն տեսակետի կողմնակիցների ցանկություններ, պահանջը։ Այն, ինչ որ կատարեց Նիկոլ Փաշինյանը, դա ամեն ինչից վեր էր։ Այսինքն, խոսքը գնաց ոչ թե փոխանակման մասին, ոչ թե զիջման մասին, այլ մեր հայրենիքի լավագույն կտորի կորստյան հետ համաձայնվելու մասին։ Ընդ որում դրա դիմաց նա ստացել է գումարներ։ Բոլորս գիտենք Լուկաշենկոյի եւ Սերժ Սարգսյանի այն հեռախոսային խոսակցությունը, որի ընթացքում Սերժ Սարգսյանի պատիվ իրեն պիտի ասեմ, երբևիցե լավ բան չեմ ասել նրա հասցեին, բայց ստիպված եմ այս հարցում գովել։ Մարդը հայտարարում է, ես էլ 6 միլիարդ կտամ, միայն թող ձեռք քաշի Արցախից։ Հիանալի իսկապես հայտարարություն է։ Այնինչ կատարվեց նոյեմբերին, մենք հոկտեմբերի կեսից արդեն գլխի էինք ընկել։ Ես հոկտեմբերի 5-ին ելույթ ունեցա եւ պահանջեցի անմիջապես դիմել ՕԴԿԲ-ին եւ Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին եւ Ռուսաստանին։ Անմիջապես դիմել, այնուհետև հոկտեմբերի 11-12-ի կողմերը։ Իմ երկրորդ ելույթը, որտեղ ասեցի, հստակ երևում է, որ գնում է դավաճանություն, որովհետև չեն դիմում մեր ռազմավարական ընկերոջը։ Իսկ Մոսկվայից անընդհատ մեզ բզում էին, որ ինչու չեք դիմում, ինչու ձայն չեք բացացնում, ինչպես կարելի է այս իրավիճակում չօգտվել այն պայմանագրերից, որը դուք ստորագրել եք Ռուսաստանի Դաշնության հետ եւ ՀԱՊԿ-ի հետ։ Լույսի պես պարզ էր, որ գնում է դավաճանության քաղաքականություն։ Այնուհետև հոկտեմբերի 19-ին նախագահ Պուտինը ինքը զանգահարում եւ ասում է. «Կասեցնենք, արդեն ժամանակն է վաղուց որ կասեցվի, կորուստներ եք տալու»։ Բայց բնական է, որ նախագահ Պուտինը տեղյակ չի եղել Ալիև Փաշաև այդ զույգի պայմանավորվածություններին, որոնք եղել են խիստ գաղտնի։ Հիմա այս երիտասարդը ներկայացրեց եւ ապա քողազրկեց այն ամենը, ինչ կատարվել է։ Կատարվել է սարմարկեցուցիչ գործողություն երկիրը ծախելու եւ պատմության մեջ իր նմանը գուցե չունեցող դավաճանության շուրջ։ Այսօր մեր ժողովուրդը արդեն լսում է ոչ միայն ընդդիմությունից, որի գուցե կարկառուն դեմքերից մեկը ես եմ, այլ նաև Նիկոլ Փաշինյանի շրջապատից։ Ես հուսամ, որ ամենավերջի զոմբին հասկանա կատարվածը եւ կարձագանքի։ Իմ ամերիկահայ ընկերներից մեկը այսօր մի հիանալի նախադասություն ասեց, որ Փաշինյանի կողք հավաքված դավաճանների 99%-ի տատիկները եղել են նրանք, ովքեր քարափից թռչելու փոխարեն շատ ներողություն պարկել են թուրքի տակ։ Այսօր նրանց հորները վերցրել են իշխանություն եւ ցանկանում են, որ եւս մի անգամ մեր ազգը պարկի թուրքի տակ։ Դա թույլ չենք տա։ Դա բացառվում է եւ ես այսօր արել եմ կոչ, որը հիմա ձեր մոտ կկրկնեմ, իզեն սեպտեմբեր ամսից պետք է ընթանան երկրի փրկության գործընթացները։ Եթե մենք չկարողանանք աշնանը ոտքի կանգնել եւ ազատվել այս թափոնից, ապա այո, արևմտյան Զանգեզուրը, Սևանալիճը, որը Գյոչա է անվանում մեր թշնամին, եւ Երևանը հնարավոր է որ մենք տանք, այսինքն մենք կարող է գոյություն այլևս չունենանք։ Արտերկրի հայությունը պատրաստ է մինչև վերջի կաթիլարյունը պայքարել եւ իր բոլոր հնարավորությունները օգտագործել այս արհավիրքից ազատվելու համար։ Կրկնում եմ, սա սահմակեցուցիչ ապագա է, որը մենք պետք է կասեցնենք։ Համեցեք։ Պարոն Գրիգորյան, բայց ինչպես տեսնում եք, այս հայտարարությունների ֆոնին, Ալիևի նկրտումների ֆոնին, այս խայտարակ իրողության ֆոնին, երեք ազգային ժողովում որոշում ընդունվեց, համաձայն որի, այսպես կարող ենք ասել, պատգամավորների տրամադրվող ձեռքի ծախսի համար գումարը 50,000 դրամից դարձավ 250,000 դրամ։ Սա ինչ է, շատերը սովորակեցին խրախճանք ժանտախտի օրերին,
Մասնավորապես տպավորություն է, որ այս երկիրը ոչ պատերազմ է տեսել, ոչ համավարակ է տեսել, ոչ տնտեսական սարսափելի իրողությունների չի բախվել եւ բախվում։ Ինչպես եք դուք գնահատում սա։ Սիրելի Մարիամ, եվրոպական ցանկացած, նույնիսկ ամենի վերջին երկրում նման գործողություններ լինելու դեպքում ժողովուրդը անմիջապես դուրս կգար փողոց եւ կոչնչացներ նման ազգային ժողովին։ Ինչ է կատարվում հայ ժողովրդի հետ։ Դժվար է ընկալել, դժվար է հասկանալ։ Միայն ասեմ, որ այդ գործողությունների ընթացքում մենք դարձանք չափազանց պատվազոր։ Մեր գործընկերները, գյուղքաղաքական գործիչները թեթև ժպիտով մեզ հասկացնում են, որ դուք շատ հին ժողովուրդ եք եւ ամենայն հավանականությամբ հասել է միջազգային թատերաբեմը լքելու ձեր պահը։ Մենք միշտ գլուխ ենք գովել անընդհատ մեր ելույթներում, որ նայեք քարտեզին եւ գնահատեք հայ ժողովրդի հզորությունը այն փաստով, թե ուր են 3000-2000 տարի առաջվա մեր հարևանները։ Ամենավոր մեկը չի մնացել։ Բաբելոն, Ասորստան, Միջագետ, Պոնտոս, ոչ մեկը չի մնացել։ Ահ, թե ինչ է նշանակում լինել հզոր մշակույթ ունեցող ժողովուրդ, քրիստոնեական հզոր մշակույթ։ Եվ հանկարծ այսօր մեզ բաց տեքստով հայտարարում են, քանի որ դուք դիմացաք այդ ահարկու դավաճանությանը Նիկոլ Փաշինյանի ձեր կեղծ ընտրած վարչապետի կողմից, քանի որ ձեր գեներալիտետը չունեցավ ուժ եւ հայրենասիրության պոտքում, որ գնար եւ ձերբակալեր նրան պատերազմի վերջին օրերին կամ պատերազմից հետո առաջին օրերին, քանի որ դուք լեգիտիմացրիք նրան մասնակցելով ընտրություններին փոխարենը լեգիտիմացնելու, պետք է նրան մեկ օր շուտ ձերբակալել եւ դա արդարադատությանը։ Չէ՞ որ այն հանցանքները, ինչ որ կատարել է Փաշինյանը, բավարար է, որ ոչ միայն ինքը գնաց մահապարտարկության կամ գնդակահարության ռազմական տրիբունալի օրենքներով, այլ նրա ողջ ընտանիքը։ Դեռահաս արդեն հասունացած ընտանիքը, բացի դեռահասներից։ Բոլորը պիտի պատասխանան, որ ողջ աշխարհի հասարակությունը ասի Հայաստանում այո, դեռևս կան առողջ ուժեր եւ երկիրը չի, ժողովուրդը ազգը այնքան չի ծերացել, որ մոտենա իր վախճանին։ Այս սարսափելի իրավիճակում շատերը չեն կարողանում հասկանալ նաեւ Ռուսաստանի եւ նրա ղեկավարության դիրքորոշումը։ Քանի որ Ռուսաստանի ղեկավարությունը ամբողջ հոկտեմբեր ամսվա ընթացքում նաեւ նոյեմբերին անընդհատ բզեց, որ դիմեք մեզ, որովհետեւ եթե մեզ չդիմեք, ապա ինտերվենցիա կհայտարարվի մեր օգնությունը մեր ճշնամիների կողմից։ Քանզի ամեն ինչ արվում է, որ Ռուսաստանի չարածը նույնիսկ իր վրա գրանցեն, օրինակ Ուկրաինայի հարցում, տեսնում եք ինչեր է կատարվում։ Մեր ազգի գրանտակեր հանրույթը, որը վաղուց վաճառել է երկիրը անուն տասնյակ հազար, 100,000-ավոր դոլարների, այդ գրանտակեր հանրույթը վայրահաչում էր, որ եւ հիմա էլ, ես ինչու ռուսները մեզ չօգնեցին, երբ որ իրենք սպասում էին ռուսների օգնությանը, որ ամբողջ մի բանակ որնար, որ ձեզով թույլ տվեց Հայաստան մտնել, այ դրա համար էլ պարտվեցինք։ Իսկ այն, որ Ռուսաստանը պատրաստել էր Կրասնուխա սենքը, որը փակում է օդային տարածքը, վերջին օրերին կիրառվեց եւ եթե չեմ սխալվում 9 բայրակտար վարքյանապես ընկան։ Դա շատ հզոր ակոթային պաշտպանության էլեկտրոնային զենք է։ Եվ միայն դա բավարար է, որ ոչ մի բայրակտար չգործեր մեր տարածքների վրա։ Ռուսաստանը այսօր մնում է զարմացած, թե մենք ինչպես ենք սա հանդուրժում, եւ բոլորը անհապեր սպասում են մեր քայլին, որպեսզի մեզ պահեն։
Առանց մեր քայլի ոչ մեկը չի կարող մեզ պահել, քանի որ մեր շուրջ մթնոլորտը շիկացած է։ Եվրոմիությունը պատրաստ է 2.5-2.6 միլիարդ եվրո տալ Հայաստանին այսօր։ Եվրոմիություն, իսկ դու ուր էիր այն ժամանակ, երբ որ մենք 5 միլիարդ կորցնում էինք եւ թքած միլիարդների վրա 5000-ից ավել հարահեղ երիտասարդներ կորցրեցինք։ Ուր էիր։ Քանի անգամ անձամբ զրուցել եմ, տասնյակ րոպեներ, 30 րոպե ամեն անգամ։ Փոխ նախագահի հետ Եվրոմիության, ասելով որ օգնեք մեզ եւ ձեր օգնությունը ընդամենը լինելու է այն, որ հայտարարություն արեք, որից հետո Ռուսաստանը կմտնի Հայաստան։ Միջև չանեք, Ռուսաստանը չի կարող Հայաստան մտնել, որովհետեւ դուք անմիջապես կհայտարարեք ինտերվենցիա, ագրեսիա։ Ու գիտենք, կասեք Արցախ ուզում է անեքսիա անել Ռուսաստանը։ Ձայն բարբարո անապատի։ Ոչ մի օգնություն, ոչ մի միջամտություն, ըստ իրենց հայտարարության, Brexit-ը իրենց բկներին չոքած, այլ խնդիրները, խնդիրները, Լուկաշենկոն, Բելորուսիան, խնդիրներ, որոնք իրենք են հնարել, չկա տես խնդիրներ։ Եվ արդյունքում այսօր հանկարծ Եվրոմիությունը հետաքրքրություն է սկսում ցուցաբերել Հայաստանի նկատմամբ։ Համբերեք կտեսնեք այդ հետաքրքրության արդյունքը։ Շարունակվում են խաղերը մեր շուրջ եւ այդ հետաքրքրության արդյունքում ամենայն հավանականությամբ Ալիևը շարունակելու է իր Էրդողանական ծրագիրը։ Իսկ Էրդողանին անհրաժեշտ է որ Հարավային Կովկասում ընթանան պատերազմական գործողություններ, որը նա տեղափոխի Հյուսիսային Կովկաս, Միջին Ասիայում, Ղազախստանում թուրքական խմբերը եւ գործգայլերը հիանալի գործել են եւ գործում են, ճիշտ այնպես ինչպես մեր գրանտակերները Հայաստանում, ֆինանսավորված Թուրքիայի կողմից։ Եվ եթե ինչ-որ մեկին թվում է Կազախստի ստրելոկը Թաթարստանում պատահականություն է, թող հետևի դրան հաջորդած գործընթացներին նույն Թաթարստանում։ Այսօր թեման դա չի, ես չեմ խորանա դրա մեջ, սակայն Օսմանական խալիֆաթը պատրաստվում է։ Անհնարին մի բան է դա։ Ոչ մի արդյունք չի տալու, համոզված ենք մենք։ Բայց Էրդողանի համար հաջորդ ընտրությունները հաղթելու միակ շանսն է դա։ Ստեղծի տպավորություն, որ Օսմանական իմպերիան նա վերականգնելու է, ստեղծելու է նոր թուրան, նոր թրքական կայսրություն։ Այս իրավիճակում Ալիևը նույնպես հիանալի գործիք է Էրդողանի ձեռքին, իսկ Ալիևի համար նման գործիք դառնալը չափազանց շահավետ է, եւ նրանք կատարում են այդ իրենց կողմից կազմակերպված եւ բրիտանացիների կողմից ֆինանսավորվող, սատարվող շախմատային պարտիան։ Ինչ կպատասխանի Ռուսաստանը, մեր համար պարզ է, իմ համար հստակ է, թե ինչ է պատասխանելու։ Սակայն Հայաստանը կմնա որպես անկախ միավոր, թե կվերանա, կբաժանվի 3 մասի, այսինքն Թուրքիա, Ադրբեջան եւ այն վերջին մասը կխնդրեցին կաչող Ռուսաստանի որպես շրջան իր մեջ վերցի, սարսափելի բան եմ ասում ես, այ ինչ ապագա ունենանք մենք, դա կախված է մեզնից։ Համեցեք։ Երկը ո՞րն է, պարոն Գրիգորյան, ինչ պետք է անենք եւ ինչպես դուք ասացիք, ինչ ապագա ունենանք մենք, կախված է մեզնից։ Ինչ պետք է անել։ Պատասխանում եմ։ Ես նախագահ Քոչարյանին հստակ ներկայացրեցի իմ առաջարկը, որ արտերկրի հայությունը, Հայաստանից դուրս եկած հայությունը, այն հզոր ուժերը, հզոր անհատները, որոնց համար այսօր Հայաստանը ավելի թանկ է, քան իրենց կյանքը, պատրաստ են միանալու Հականիկոլայան շարժմանը։ Եվ ասում էինք մենք մեր մեկնաձեռքը սեղմենք։ Մեզ շատ ջերմ շնորհակալություններ հայտնեցին, ասեցին, որ չտեսնված մեծ գործ ենք անում մենք սատարելով Հայաստանը, սակայն սպասենք, իրենք կհաղթեն, ինչպես Քոչարյանն էր ասում, կկրենք, որից հետո
կգաք Հայաստան եւ կանեք ձեր հսկայածավալ ներդրումային աշխատանքները։ Ես ասեցի անկասկած։ Մենք հենց հաջորդ օրը Հայաստանում ենք եւ մեծ, իսկապես մեծ ներդրումային ծրագրեր ունենք։ Սակայն մենք վախենում ենք, որ կեղծվեն ընտրությունները։ Հավատացած ենք, որ կեղծվելու են։ Ուզում ենք հիմա մասնակցենք այդ կեղծիքի դեմ պայքարելու գործընթացներին եւ ձեռքի տված իշխանությունը սկուտեղի վրա մատուցենք ձեզ։ Մեզից ոչ մեկը աթոռ չի ուզում եւ ոչ էլ կարող է ուզել, որովհետեւ 6 տարի Հայաստանում ոչ մեկը մեզից չի ապրել։ Այնպես որ մեր մտքի ծայրով չի անցնում ձեզից նախարարական կամ վարչապետական աթոռ խնդրել։ Խնդրեմ, ձեր մեջ կբաժանեք բոլոր կարևոր պոստերը, իսկ մենք կլինենք ձեր համար խորհրդատուներ 1 եւ լուրջ ներդրողներ 2։ Ցավոք, եղավ այն ինչ որ եղավ, եւ մենք կոտրած տաշտակի առաջ ենք։ Ինչ անել։ Անել այն, ինչ որ մեր գործընկերները չհասկացան ու չընդունեցին, ստեղծել միացյալ հզոր հայկական համահայկական շարժում, որտեղ մեր դրսի գործիչների դերը պիտի լինի որոշիչ։ Եվ փորձել սեպտեմբերին զգուշացում տալ, նախազգուշացում վարչապետ կոչվածին եւ այս թափոնին քայլողների, որ որքան ձեր խաղերը շարունակեք, այնքան դուք վտանգում եք ձեր կյանքը, իսկ Փաշինյանի դեպքում քո եւ քո ընտանիքի կյանքը։ Դու վտանգում ես, Նիկոլ, բազմիցս զգուշացում ստացել ես, չես մարսելու։ Քո հեռավոր նպատակը ամեն ինչը ծախելու արտասահման փախնել, հասկացիր փախնելու ես մեզ մոտ, արդեն մեր դաշտում ես հայտնվելու։ Մտքիցս հան որ դու կարող ես վայելել քո գողացած գումարները եւ մտածի քո եւ քո ընտանիքի ապագայի մասին։ Որքան շուտ է շուտ ապաշխարիր։ Միևնույն է դու արդարադատության դեմ կանգնելու ես։ Սակայն եթե աշունը մենք կարողանանք ձևափոխել Հայաստանը եւ գարունը դիմավորենք նոր հայլուն ապագա ունեցող Հայաստանով, սա բավականին կփրկի իրավիճակը։ Անկասկած սպասվում է նոր պատերազմ, որտեղ Նիկոլը տվել է նոր խոստումներ։ Մեր խնդիրը դա կանխելն է եւ մենք դա կանենք։ Այս անգամ արդեն ինձ թվում է բոլորը կհամախմբվեն այդ ուժի շուրջը, որը պետք է կարողանա կասեցնել ազեր-թուրքական հերթական հարձակումը Հայաստանի վրա։ Ես օգտվելով հնարավորությունից կոչ եմ անում բոլոր հայրենասեր ուժերին, բոլորին անխտիր, առանց որևէ քաղաքական հայացքների բաժանման միավորվել, երկիրը ազատել այս արհավիրքից, այսինքն նոր տարածքներ կորցնելու արհավիրքից, ազատել երկիրը եւ մտածել հին տարածքները վերադարձնելու մասին, որի համար կա ընդամենը մի ճանապարհ։ Հզորացնել արդյունաբերությունը, որը մենք կարող ենք անել, գիտությունը եւ այն նորագույն զենքերը, որոնք իրավիճակի է մեր երկիրը արագորեն պատրաստել, զինել, պատրաստել, ռազմարդյունաբերությունը թրիչկային վերև բարձրացնելու շնորհիվ, որը մենք կարող ենք անել, ունենալ նոր բարձրագույն տեխնիկայով զինված բանակ եւ մի քանի տարվա ընթացքում բարել բանակցություններ, որի արդյունքում կամ Նիկոլը հետ ներողություն Ալիևը, դա նույն բանն է, Ալիևը հետ կտա գրավված տարածքները կամ թող փորձի դիմակայել այն ուժին, որը կոչվում է հայություն։ Սա միակ մեր փրկության ուղին է։ Իհարկե, ես նկատի ունեմ այս ամենը կատարել բարձր դիվանագիտության տված հնարավորությունների շրջանակներում։ Բարձրագույն դիվանագիտությունը մեզ ասում է.
Մենք բարեկամ ենք Միացյալ Նահանգներին եւ Վաշինգտոնին, հիանալի գործընկեր ենք։ Մենք բարեկամ ենք Բրյուսելին, Եվրամիությանը եւ Լոնդոնին, հիանալի գործընկերներ ենք։ Սակայն մեր ռազմավարական ընկերը Մոսկվան է, Թեհրանը, մեր խոշորագույն, մեծագույն գործընկերը անկասկած դա Ռուսաստանն է, որովհետեւ նրա շահերը ամբողջովին համընկնում են մեր հետ, Իրանը, չափազանց հետաքրքրված երկիր է Իրանը։ Այնուհետև ունենք լավ պոտենցիալ բարեկամներ Չինաստան, Հնդկաստան։ Հնդկաստանը դա Պակիստանի ոչ բարեկամ երկիրն է, իսկ Պակիստանը մեր ճշնամիների ամենամտերմագույն բարեկամն է, ազերիների, թուրքերի։ Ցավոք Ճապոնիան նաև այդ խմբից է, որը մեր դեմ է աշխատում, քանզի Ճապոնիայի համար կարևոր է Ռուսաստանի մասնատումը, որ նրանք կարողանան ընդլայնվել հեռավոր արևելքում։ Այսինքն կատարվում է ուժերի վերաբաժանում եւ այստեղ մենք պետք է ունենանք բարձրագույն դիվանագիտություն, որ շահերը խիստ համընկած մեր ռազմավարական գործընկերների հետ ունենանք ընդհանուր ծրագրեր, ջարդել թուրք, ազերական ճակատը եւ մեկ ընդմիշտ տարածաշրջանում հարյուրամյակներ ստեղծել խաղաղ ապրելու հնարավորություն։ Սա ես համարում եմ չափազանց իրատեսական եւ հայտարարում եմ, եթե մենք կարողանանք ազատվել Փաշաևների ընտանիքի, հայ Փաշաևների այսպես կոչված հայ ընտանիքի այս հայտարարակ խեղկատակ իշխանությունից եւ նրանց շուրջ հավաքված թափոնից, որոնց մեջ լի են ազգիդավաճաններ, սուցինյորներ, ծախված անձինք, գրանտակերներ, եթե ազատվենք այս թափոնից, մենք կունենանք մեր ստեղծած առողջ ուժերով հրաշալի բացառիկ սատարում նույնպես առողջ ուժեր պարունակող երկրների կողմից, որոնց հետ մենք կապի մեջ ենք։ Համեցեք։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան, դեպքերը արագ են զարգանում, սպասենք ինչ իրադարձություններ կլինեն։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք զրույցի։ Արամ ջան, ուրեմն ես եւս մի անգամ իմ կոչը կրկնում եմ։ Իզեն աշնանը մենք պետք է կարողանանք համախմբվել եւ երկիրը ազատել այս ահարկու կատաստրոֆիկ ճակատագիր խոստացող այսպես կոչված իշխանությունից եւ հիմք ընդունելով մեր պատմությունը, եկեղեցին, մշակույթը, մեր փառահեղ երբեմնի գիտությունը եւ արդյունաբերությունը զարգացնենք եւ 3 տարում դառնանք այն երկիրը, ինչ որ էինք մինչև Լևոն Տեր-Պետրոսյանական ահավոր թրքաթաթարական արշավանքները դառնանք այդ երկիրը կոչ։ Շնորհակալ եմ շատ այս հնարավորության համար եւ ցտեսություն։ Շնորհակալություն։